such a lonely day, and it's mine. Գողությունը գողանալ բառը չէ, այսինքն այն երևույթը, որը կառավարության անդամները ներքևից մինչև վերև պիտի օգտագործեն, երբեմն չի կատարվում. Մայրը, գիտի, ես ձեր մերկությունը լավ եմ տեսել, և չեմ փչեմ գայթակղել, չեմ տեսել, եկա ես Ամերիկա. Պարում եմ բոլորը ոտքերով և ձերքերով. Ես ընկերուհի չունեմ, ընկերուհի չունեմ, իմ պարտերը, իմ ծավերը, շտում եմ. Հոդված 2. Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Տրեք Գտորեք մի քիչ ես քշեմ, ես նայք բրավա, ես բրավա ունեմ, բրավա ստաբանի չի, չէ, չէ։ Հաստատ քշել գիտես։ Դա բրավես ձերս է։ Որ մենակ ես լինում մի քանի ուկով, նայով լսում ես ռաբիս երաշտություն։ Տրեք սա տորմուսը որտեղ է։ Բարեբախտաբար սխալվում էի, մեքենայում գտնված երիտասարդներից և ոչ մեկ կրկնում եմ չի տուժել, ու երբ շտաբողնության բրիգադը ափալ-թափալ հասել է դեպքի վայր, նրանք հրաժարվել են բժշկական օգնությունից, այդպես էլ չհաջողվեց պարզել մեքենայում գտնվածների անունները, սակայն վստահ եմ, որ այժմ դիտում են տեսանյութը, հետևաբար կլսեն կոչս, երկրորդ անգամ նման տրյուկի կրկնությունը կարող է կյանքեր արժանալ, այնպես որ չհամարեք, թե պապը ամեն անգամ կարա փլավ ուտի, այլ դասեր քաղեք ապագայի համար։ Գագիկ Շամշան, Սուրանկյուն։